Parikide basarım. Motorunu basarım da. Aranayır dağmarı basarım. Ara az yarak dağı basarım. Harcis pulu yorma gitaniye ugan. Ama tamam da tava ne bir tavi. Ay kreas. Çalpe ba. Mere am nagavs gide pulu yorma. Mi çaru gadakar. Ver gadakar. Ek sadgas rogi nodes. An çalze. An ikit. An sadgas. Agazet da gajari me ben. Turam ya meri am. Komostodan. Ames nergiro virkide. Tesli. Şarşan. Ayim pas tab. İs parçı mak da paru. Tanarçın. Ես ուզի արջեմ շրոմիսանած գավորված արձարապես, զարարջի վարդ մոգլետարա։ Չոն չոնի մոսավալի որ գավիկի դիա, սխա կղնեմ նաշեմուվ, մագարի բիզնեսմեն է վիկոս։ Կա մոսավալի ամիս մեր եսի կնվար, ու արապես աղար մոյուկոն։ Հասի սայրտո թարակ, կազապ չէ մոտգոմի թրոմոդիոտնեն հատ հետշի ունդոդա ծակոլիստույս, արմի վեցիտ արձմակ դրոզնա, է խախոզ էդ մետի է սայրտո սավուբարի առավիս արունդա կոմբոստով. Հայտի խուտի եք ստոնեց կարտոպելի գաք արգագույգիդի է սայրթոտ։ Կատա խրասրասում իրև ռահունդավ կնարդ։ Հագա չավիտանդը պարլամետիստին դա ուղրը չեն տավրովաս։